Ես քո տարբերակը հետաձգ կան նոր ընտրություններ կազմակերպել, ես պետք է աշխատեմ որը բացառվում, ասենք ամերի ձեռքից սկսել, ինչու, որովհետև ես գիտեմ, որ Հայաստանը բավականին թշնամիներ է, և Հայաստանին ներկայացնել որպես տեխնատու սպանող, տեխնատուին, ես այդ բանը անում ես չէի ուզենա լինել, սխալ բաներ կան Հայաստան, ես բոլորից բարձր կգորամ, նաև միջազգային ակյաներում, բայց ես պահին ես ինձ ուզում եմ, այդ երկու շաբաթ ուզեմ չուզեմ հետաձգել, բայց դա միայն հետաձգում է, ու տերորի պատճառով, ու Հայաստանում այդ նախագիծը չէ դուք տերորի պատճառով, ասում են նոր ընտրություններ նախաձեռնել, հիմա չեմ կարող հաստատացնել ինչ պիտի անեմ, բայց պայմանավորվել եմ, որ այդ տարբերակը ճիշտը ես դա եմ ճիշտ համարում, իրականում հնարավոր չէ, տեխնազորից շատերը արդեն հետ են կանել իրենց տեխնական արշավից, որպես ժամանակացույցը խախտվել է, շատ դեպքում ասի մանրամասնությունը պատմել է, այնքան տեղին չիներ երբեմնություն է դրում, և դու կարող ես խոսել, ինչ որ բաներ արդեն պատմել եմ, ուք տեղ եկեք, որ դա մի մարդ չէ, մի քանի օրքեին կամ գոնե երկուսը մեքենայով այդ մեքենան իջեցրեց այդ մարդուն, և ես կասկածներ նկատել եմ շատ որոշակի հիմքերով, նրանք դախ այդ մեքենայում ստուգեցին, տեսան, որ ես մենակ եմ, ինձ այդ մարդ չկա, նախատեսված էր, որ պիտի մուտքի մոտ արվի, բայց ես պորտֆելը որ մոռացել է, հետ դարձա, ասենք իրենց քարտերը խախտել էին, որտեղ ես շատ լուրջ ծրագրել նախապատրաստել էին, ամեն վարկյան հաշվելով, ասենք ասում եմ կուն, զանգը տալիս են, ինչև դուրը բացում եք տեղում է 10-15 վարկյան, իր ընթացքում ինչ-որ մարդ բարձրանում է, մուտքի մոտ շատ հեշտ է, այստեղ էլ իր համար հեշտ չէ, բայց թե կարողացա ինչ-որ բան խախտել նաև այդ իմ ակտիվությամբ, ընտրությունների հետ կապված էր թե ոչ, արդեն կապված է ընտրության հետ, բայց անառարկելիորեն կապված է բանի հետ, Հայաստանի քաղաքական որակը փոխելու, տերորը որոշիչ գործոն դարձնելու և Հայաստանը նաև վարկապետելու համար, դրա համար ես գիտեմ ով եղել իմ թշնամին հիմնական, բոլոր տարիներին հայ կրունի ռուս թուրք եղել է մեր անկախության թշնամիները, մեր ազատության թշնամիները, դա այդ մարդիկ ունեցել են իրենց գաղտնի գործակալական ցանցը, և այդ գաղտնի գործակալական ցանցը տարբերություն մեր ծովացան երկրների բացահայտված չէ, այսինքն նրանք ազատ գործում են, և եթե հայրիկյանն ասում է միայն դեպի Եվրոպա, պարզ է ռուսական իմպերիալիզմի կողմնակիցները պիտի շատ բաներ, շատ բնբրական էր, որը մարդ լիներ, որ ինձ մի բան ասել էլի, ասել գիտես, դու ինձ դեղացրել ես, կամ ասել ես քո ասիչ պարզ չափակ ձևաց մարդասպան էր, ես ուրեմն կասկածում եմ, որ եթե խորանամ, դա կարող է լինել այն կարևորի ցանցը, որը ժամանակին իմ դեմ պայքարել էր Այզևում, ինձ 18 տարի տանել կրակոց չէր, 18 տարի Սիբիր տանել, ու 18 տարի կանասերքից սկսած համընկերներիս հետ կան մահացա, նույն բան էր, ասին ընդհանուր առմամբ իմ թշնամին եղել է հայրենի ինքնորոշման թշնամին, դրա ուղղակի ընդգծված հակառակորդներն եղել են սովետական, ռուսական չասեմ, որտեղ հետ նույն ցանցի դեմ ես ռուսընկերների հետ եմ պայքարել, սովետական գաղտնի ոստիկանությունը, հիմա էլ այդ գաղտնի ոստիկանությունը քանի Հայաստանում չի գաղտնազրծված, նա պիտի որոշիչ դեր կատարել իր կյանքում, կամ իր ցանկալի մարդկանց դնի Հայաստանին, որոնք գույք պարտքի դիմաց Հայաստանը հեռանալից են, կամ պիտի դնի մարդու, որը կնքի Ռուսաստանի հետ անժամ պետ պայմանագիր Հայաստանի դարձնելով խամաճիկ, և հազարավորներից մեկն էլ Հայաստանի երկաթուղին ինչ է կոչում Կովկասյան երկաթուղի, Ղարաբաղ-Կովկասյան, ինչը մենք ազգ չենք, այդ մարդկանց համար ես նշանակ եմ. Մանավանդ կատարյալ ժողովրդավարության մոդելը, նրանցից Հայաստանը մի բացառիկ երկիր ունենալ ամբողջ աշխարհում. Մարդիկ կերազեն Հայաստանի պես երկիր ունենալ, ընդամենը մենք երկու տարվա աշխատանքի արդյունքում, հասկացել եմ, ես վերջին շրջանում ինձ հանգիստ էի զգում, նոր ընկերներից մեկը հիշեցրեց, ասաց, որ հիշում ես, ասացիր, որ ես ինչ լավ է, ես առանց զենքի եմ հիմա շրջում, առաջին զենքերից ինձ հետ պիտի լինեին, կամ գոնե մի զենք պիտի լիներ, հիմա հանգիստ եմ, Հայաստանի որակը փոխվել է, ասում է աչքով տվեցիր, էլի